Բարի երեկո, եթերում հայլուրի հիմնական թողարկումն է, առաջի կարոպեների ընթացքում առաջարկում եմ դիտել. Նոր զինատեսակներ հայկական զինուժին և հայրենական ռազմական արդյունաբերության նոր արտադրանքը, պաշտպանական գերատեսչությունը քննարկում է երկու կարևոր ծրագիր. Սևրի պայմանագիրը 90 տարի անց, պատմական այդ փաստաթղթի արդիականությունն ու կարևորությունն ըստ հայ պատմաբանների. Ռուսաստանը պաշտոնապես և Ուկրաինան ոչ պաշտոնապես արգելել են հացահատիկի արտահանումը։ Մոսկվան դեռ ծխապատ է, նրանից ետ չի մնում Կիևը, անտարային հրդեհներ նաև Ուկրաինայում և Վրաստանում են։ 28 հայ փրկարարներ Մորդովիայում սեփական տեխնիկայով պայքարում են կրակի դեմ։ Եվ արևելյան Եվրոպան ուշքի չի գալիս ջրհեղեղներից, Պակիստանը սողանքներից։ Պաշտպանության նախարարությունում տեղի է ունեցել պաշտպանական վերանայման միջգերատեսչական խորհրդի նիստ, որի ընթացքում քննարկվել է երկու կարևոր փաստաթուղթ՝ զինված ուժերի սպառազինության ու ռազմական տեխնիկայի, նաև Հայաստանի ռազմաարդյունաբերության զարգացման պետական ծրագրերը։ Նիստին մասնակցել են շահագրգիռ գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Քննարկումն անցել է դռնփակ, որից հետո պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը որոշ պարզաբանումներ է տվել այդ փաստաթղթերի բովանդակության մասին։ Նշելով, որ փաստաթղթերը միանգամայն իրատեսական են, նախարարը մասնավորապես տեղեկացրել է, թե առաջիկայում ինչի վրա է դրվելու շեշտը։ Ծրագրերն ուժի մեջ կմտնեն հանրապետության նախագահի հաստատումից հետո միայն։ Գերարդիական որ զինատեսակներով է համալրվելու հայկական զինուժը և ինչ է արտադրելու հայրենական ռազմական արդյունաբերությունը մինչև 2015 թվականը։ Այս երկու ծրագրերի պետական կարգավիճակն արդեն հուշում է դրանց հույժ կարևորությունը Հայաստանի անվտանգության համար։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում քննարկման մասնակիցների համար անգամ բոլոր փակագծերը չբացվեցին, ելնելով կոնկրետ ցանկի գաղտնիության ռեժիմի պահպանման անհրաժեշտությունից։ Նշված ծրագրերը իրենց մեջ ներառում են ինչպես գեր ժամանակակից սպառազինության ձեռքբերումները, այնպես էլ նրանց որոշ մասի Հայաստանի Հանրապետության, այսինքն տեղական արտադրության մեջ ներառելը և արտադրումը։ Հիմնական ուղղությունները դա ուրեմն հեռահար կրակային խոցման հնարավորությունների, կարողությունների ընդլայնումն է, ինչպես նաև գերճշգրիտ համակարգերի ներդրումն է, որը ի դեպ նաև հնարավորություն կտա, որպեսզի հակամարտությունների ժամանակ հնարավորինս նաև նվազեցվեն նույնիսկ հակառակորդի քաղաքացիական զոհերը, և նաև դրանց կիրառումը հնարավորություն կտա, որպեսզի բացառել հակառակորդի գործողությունների ազատ շարժը ռազմական թատերաբեմի ամբողջ խորությամբ։ Նախարար Օհանյանի ձևակերպան ետևում ակնհայտորեն պետք է հասկանալ այն զինատեսակները, որոնք կարող են թիրախում պահել թշնամու ամբողջ տարածքը։ Ընդ որում, եթե օրինակի համար անհրաժեշտություն առաջանա խոցել կոնկրետ հասցեատիրոջը, մնացածը չեն տուժի։ Ռազմական տեխնիկան մշտապես արդիական պահելու հարցում Հայաստանը հատկապես կգործակցի դաշնակից պետությունների հետ, իմի բերելու համար բոլորի հավաքական պոտենցիալը։ Պրոցեսն ի դեպ արդեն սկսվել է։ Այս ուղղությամբ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում իրականացվում են լուրջ քայլեր, և ես վստահ եմ, որ մեր համատեղ աշխատանքի ընթացքում մենք կարողանանք ուրեմն խորացնել կապերը ՀԱՊ կանդամ երկրների ռազմաարդյունաբերական համալի ձեռնարկությունների հետ։ Պետական երկու ծրագրերն էլ իրատեսական են, մշակված միջազգային պաշտպանական պլանավորման ու բյուջետավորման մեթոդներով, և լրիվ համապատասխանում են Հայաստանի տնտեսության հնարավորություններին։ Մեզ մոտ հիմքում դրված է քիչ ծախսերով մեծ արդյունավետության ապահովում է, ինչի հաջողված օրինակները մեր բանակում նորություն չեն։ Հայաստանյան արտադրության մի քանի տասնյակ զինատեսակներ միջազգային շուկայում հնարավոր է գնել առնվազն 7-8 անգամ թանկ։ Արթուր Գրիգորյան, Էդգար Դավթյան, Հայլուր։ Այսօր լրանում է Սևրի պայմանագրի ստորագրման 90-րդ տարին։ Պատմական այդ փաստաթղթի արդիականության վերաբերյալ լրագրողների հետ այսօր զրուցել է Գիտությունների ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի տնօրեն պատմաբան Աշոտ Մելքոնյանը։ Նա հիշեցրել է, որ Սևրի պայմանագիրը նախկին Անտանտի երկրներից ոչ մեկը չեղյալ չի հայտարարել, և նախադեպեր կան, որ դա օգտագործում են Թուրքիայի վրա ճնշում գործադրելու համար։ Դրա օրինակն է Միացյալ Նահանգների ռազմաբազայի տեղադրումը Թուրքիայում։ Բացի այդ, ըստ նրա, Լոզանի պայմանագրով Սևրը չի հայտարարվում չեղյալ, քանի որ Լոզանով քեմալական Թուրքիան ընդունվել է որպես միջազգային սուբյեկտ, ճանաչվել է նրա տարածքային ամբողջականությունը, սակայն ոչ սահմանները։ 1920 թվականի օգոստոսի 10-ին նախապես պատվիրված ոսկե գրչով
Հայաստանի Հանրապետության Պատվիրակության նախագահ Ավետի Սահարոնյանը ստորագրեց այդ բաղձալի պայմանագիրը. 90 տարի առաջ այսօրը ստորագրված Սևրի պայմանագիրը Թուրքիային պարտավորեցնում էր Հայաստանին վերադարձնել պատմական Հայաստանի մի մասը 100,000 քառակուսի կիլոմետր, որը Հայաստանի Հանրապետության տարածքի հետ կկազմեր 160,000 քառակուսի կիլոմետր։ Հայաստանի մաս պիտի կազմեին Տրապիզոնի, Էրզրումի, Բիթլիսի և Վանի վիլայեթի տարածքների մեծագույն մասը։ Պայմանագրով Հայաստանը ունենալու էր ելք դեպի ծով։ Որքանով է այդ պայմանագիրը արդիական այսօր իրավական և քաղաքական առումով։ Սևրի դաշնագրի իրավական ուժի առաջին վկայությունն այն է, որ ստորագրողներից ոչ մեկը անչեղյալ չի հայտարարել, հիշեցնում է պատմաբան Աշոտ Մելքոնյանը։ Մեծ դերություններից, Անտանտի երկրներից ոչ մեկը անչեղյալ չի հայտարարել։ Նաև նկատում է, որ թուրքական բոլոր վիճակագրությունները փորձում են ներկայացնել, թե հայերը ընդհանրապես չեն ապրում այն տարածքներում, որ Միացյալ Նահանգների նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճռով պետք է անցնեին Հայաստանի Հանրապետությանը Սևրի դաշնագրով նախատեսված սահմաններում, ինչը վկայում է, որ Թուրքիան մշտապես վախեցել է Սևրի դաշնագրից։ Միացյալ Նահանգները հատկապես այդ հանգամանքն օգտագործել են իրավարար վճիրը հիշեցնելով և այնտեղ բազաներ տեղադրելու և Թուրքիային այլ խնդրով իրենց կամքը թելադրելու իմաստով։ Վավերացման բացակայությունը ամենևին չի նշանակում, որ այդ իրավական փաստաթուղթը դարձել է առվոչինչ, ասում է պատմաբանը, մանավանդ որ նրա խոսքով գոյություն ունի նոյեմբերի 22-ի իրավարար վճիռը, որը ուժի մեջ էր այդ իսկ օրվանից։ Աշոտ Մելքոնյանը համոզված է, որ աշխարհաքաղաքական որոշակի զարգացումների պատահ առիթի դեպքում այս փաստաթուղթը կարող է օգտագործվել արևմուտքի կողմից։ Իսկ արևելագետ Ռուբեն Սաֆրասյանի խոսքով Սևրի պայմանագիրը մոտակա տարիներին անխուսափելիորեն պետք է դրվի և բաց վիճակում դրվի աշխարհի մեծ տերությունների սեղանին։ Սևրի պայմանագիրը մի այնպիսի պայմանագիր է, որը նաև այսօրվա քաղաքական իրադարձություններում կարող է ունենալ իր դերը։ Չմոռանանք, որ մերձավոր արևելքը աշխարհը կանգնած է քրդական պետականության ստեղծման եզրին։ Եվ դա կլինի մոտակա տարիներին, ըստ ամենայնի։ Եվ միակ փաստաթուղթը, որը կարող է հիմք ծառայել այդ պետության ստեղծման համար, որը ընդունվել է աշխարհի կողմից, դա Սևրի պայմանագիրն է։ Հայաստանը, հայրենիքի և Սփյուռքի հայությունը պետք է պատրաստ լինի այդ օրվան, պնդում է Ռուբեն Սաֆրասյանը, և առաջարկում է ստեղծել պետական մի կառույց, կենտրոն, որը կզբաղվի Սևրի պայմանագրի ոչ միայն պատմական ուսումնասիրությամբ, այլև իրավական և քաղաքական կողմով, և ամենակարևորը, մոտակա տասնամյակներում դրա աշխարհաքաղաքական և աշխարհառազմավարական հեռանկարներով։ Դրա արտահայտումներից մեկը արդեն իսկ նախապատրաստվող արևմտահայերի համաշխարհային կոնգրեսն է։ Այո, Սևրի պայմանագիրը պատմություն է, բայց դա այնպիսի պատմություն է, որը կենթանի է, դա այնպիսի պատմություն է, որը հնարավորություններ կլինեն, անպայման հնարավորություններ կլինեն, որ դառնա իրականություն, և մենք որպես հայություն, որպես պետություն պետք է պատրաստ լինենք դրա համար։ Տաթևիկ Նալբանդյան, Հակոբ Թումանյան, Հայլուր։ Այսօր Հայազն երիտասարդների միաբանության մի խումբ անդամների եռագույններով և Սևրի պայմանագրով հայերին հասանելիք տարածքների քարտեզով դրոշի ուղեկցությամբ նամակներ են հանձնել Հայաստանում, Իտալիայի, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների դեսպանատներին։ Ի պաշտպանություն Սևրի պայմանագրի նամակում ներկայացված է պայմանագրի բովանդակությունն ամբողջությամբ։ Վերջում հիշեցման կոչ երիտասարդության կողմից և համոզմունք, որ պայմանագիրը թղթից կվերածվի գործի։ Նամակներով հիշեցնել պայմանագիրը ստորագրող պետություններին, մեծ տերություններին այսօրվա մասին, ցույց տալ, որ հայ երիտասարդները չեն մոռացել, պահանջատեր են և հավատում են այդ հաղթանակին։ Հիշեցնում մեծ տերությունների երբեմն իրենց ստանձնած ժամանակին իրենց ստացած պարտավորությունների մասին և ակնկալում ու հավատում ենք, որ մոտ ժամանակներս այսօրը կնշվի որպես Միացյալ Հայաստանի վերածննդի տոն։ Մեծ տերություններից մեկում Միացյալ Նահանգներում կայացած գիտաժողովում քաղաքագետներն ու վերլուծաբանները պատմական էքսկուրս են կատարել 90 տարի ետ ու փորձել հասկանալ, երբ է հայկական պարտամուրհակը, Սևրի դաշնագիրն ու նրանից բխած Ուդրո Վիլսոնի իրավարար վճիռը, որը կնքված է Միացյալ Նահանգների պետական կնիքով, ծառայելու նպատակին։ Այսօր կյանքիս ամենեն ուրախորն է, պայքարս, բողոքներս, չրչարանքներս և 30 տարվա հույսերս ամենեն փառավոր ձևով թագադրվեցան։ Այս խոսքերի հեղինակը Ավետի Սահարոնյանն է, գրել է 1920 թվականի օգոստոսի 10-ին Հայաստանի Հանրապետության